Բարի երեկո։ Առողջության մասին պետք է հոգ տանել միշտ, անկախ տարիքից եւ սեռից։ Ֆիզիկական եւ հոգեկան առողջության կողքին պակաս կարեւոր չէ սեռական առողջությունը, որոնք են տղամարդու սեռական առողջության համար անհրաժեշտ հետազոտությունները, ինչ պարբերականությամբ պետք է հետազոտվել։ Այս եւ այլ հարցերի պատասխանները մեզ կօգնի գտնել ուրոլոգ, անդրոլոգ Արամ Ադամյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որն է պատճառը, որ տղամարդկանց առողջության վերաբերող հարցերը շատ հաճախ մնում են ստվերում։ Շատ հետաքրքիր հարց է։ Նախ մի փոքր հռետորական մասով սկսենք զրույցը։ Երկիր մոլորակի վրա չկա մի այնպիսի երկիր, որտեղ տղամարդիկ ավելի երկար կյանքի տևողություն ունենան, քան կանայք։ Այդպես է նաև Հայաստանի Հանրապետությունում։ Եվ կանայք միջինում Հայաստանի Հանրապետությունում մոտ 6 տարի ավելի երկար են ապրում, քան տղամարդիկ։ Այսպես է նաև բոլոր զարգացած երկրներում, եւ մի շարք երկրների առողջապահության համակարգերը ստեղծել են մի շարք ծրագրեր, որոնք միտված են լինելու տղամարդու առողջություն, եզրույթի ավելի արդիականացմանը եւ ավելի կիրառելի դարձնելուն։ Որպես այդպիսին, տղամարդիկ մի շարք քրոնիկ հիվանդություններով ավելի հաճախ են հիվանդանում, քան կանայք, ինչպիսիք են օրինակ շաքարային դիաբետը, սրտերակային հիպերտենզիան, սիրտանոթային հիվանդություններ։ Ինչպես նաև տղամարդիկ ընտրում են ավելի ռիսկային մասնագիտություններ, ճիշտ է նաև այստեղ նշել այն փաստը, որ տղամարդիկ չեն սիրում դիմել մասնագետի։ Սովորաբար դիմում են նշանակալի գանգատների առկայության դեպքում, եւ փաստը այն, որ նաև չեն սիրում այցելել պրոֆիլակտիկ հետազոտությունների, այո։ Որքանով է կարևոր տղամարդու սեռական առողջությունը եւ արդյոք մեր հայ տղամարդիկ հոգ են տանում սեռական առողջության մասին։ Սեռական առողջությունը բավականին կարևոր է։ Այն հանդիսանում է առողջ ընտանիքի հիմնասյուներից մեկը։ Վերջին տարիներին, մասնավորապես վերջին 1-2 տարիների ընթացքում նկատվում է բավականին դրական միտում, երբ պացիենտները մեզ այցելում են ոչ միայն գանգատների առկայության դեպքում, այլ նաև պրոֆիլակտիկ այցերի, ինչու՞ չէ նաև միջ ամուսնական կամ նախամուսնական ժամանակահատվածում, կամ երբ որ կասկած ունեն որոշակի հիվանդությունների։ Եվ այս դրական միտումը իհարկե գովելի է։ Կարծում եմ, որ այս ամենը, ինչպես հերոստատեսության բազմաթիվ հաղորդաշարերի, այնպես էլ սոցցանցերում մասնագիտացված ջրի առկայությունն է, որոնք փոխանցում են ստույգ եւ անհրաժեշտ տեղեկատվություն։ Որոնք են տղամարդու սեռական առողջության համար այն հիմնական հետազոտությունները։ Տղամարդու սեռական առողջության համար հիմնական հետազոտությունները կարելի է բաժանել մի քանի խմբի։ Որպես այդպիսին, մենք կատարում ենք հիմնականում սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաների, այսպես կոչված սեռավարակների հետազոտություն։ Կոնկրետ գանգատների դեպքում գնահատվում է նաև սեռական առողջությունը, սեռական ֆունկցիան, ինչու՞ չէ նաև կատարվում են միզասեռական համակարգի սոնոգրաֆիկ հետազոտություններ, հորմոնալ հետազոտություններ եւ այլն։ Որ հիվանդություններն են եւ վարակներն են ավելի հաճախ հանդիպում։ Ինչպես ամբողջ աշխարհում, Հայաստանի Հանրապետությունում եւս հիմնական տարածված սեռավարակներ են համարվում խլամիդիան, միկոպլազման, ուրեոպլազման, գոնորեան, տրիխոմոնիազը, հեպատիտների տարատեսակները, մարդու իմունային անբավարարության վիրուսը, սիֆիլիսը եւ այլ խնդիրներ։ Իսկ սեռական խնդիրներից առավել հաճախ մեզ դիմում են կապված սեռական թուլության հետ, որին անվանում ենք նաև սեռական էրեկտիլ դիսֆունկցիա, ինչպես նաև աղաժամ սերմաժեքման հետ կապված խնդիրներով, ինչու՞ չէ նաև տղամարդու գործոնով պայմանավորված ամպուտացիան խնդիրներով։ Որ տարիքից սկսած տղամարդը պետք է այցելի բժշկի։ 18 տարեկանից սկսած տղաները եւ տղամարդիկ կարող են այցելել բժիշկ ուրոլոգին, կատարել մինիմալ ծավալով փաթեթային հետազոտություն, ինչու՞ չէ նաև ստանալ խորհուրդներ առողջ ապրելակերպի, սեռական առողջության, ֆիզիկական կանոնավոր ակտիվության եւ այլնի վերաբերյալ։ Փաթեթային հետազոտություն ասելով, բացենք այդ փակագծերը եւ հասկանանք, թե ինչ հետազոտություններ է այստեղ ներառվում։ Այստեղ շատ կարեւոր է պացիենտի արտաքին ֆիզիկալ զննումը, եւ բժիշկ մասնագետը գնահատում է պացիենտի մարմնակառուցվածքը, զննում է արտաքին սեռական օրգանները, այնուհետեւ ըստ անամնեստիկ տվյալների ասում ենք որոշակի հետազոտությունների, ինչպես նշեցինք, օրինակ սեռավարակների ստուգում։ Եթե պացիենտը պլանավորում է, այսինքն կատարում է երեխայի պլանավորում, անպայման կատարում ենք սերմի որակական քննություն, որը նաև անվանում ենք սպերմոգրամա, կատարում ենք միզասեռական համակարգի սոնոգրաֆիկ հետազոտություններ, որոնք պետք է այստեղ նշենք, որ այս հետազոտությունը բավականին մատչել է եւ ճարագայթում չի պարունակում, հետեւաբար այն կարելի է կրկնել տարին մեկ անգամ։ Ինչ հաճախականությամբ է պետք դիմել բժշկի։
Մենք նշեցինք նաև ավելի երիտասարդ տարիքում առկա խնդիրները, այստեղ ուզում եմ փաստել նաև 40 և 45 տարեկանից բարձր տղամարդկանց դիմելության մասով, երբ այդ տարիքի յուրաքանչյուր տղամարդ անպայման պետք է այցելի ուրոլոգին, կատարվի պրոստատ սպեցիֆիկ հակացնի ստուգում, սա շատ կարևոր քննություն է, որը կարող է հանդիսանալ մեծ հիմք շագանակագեղձի քաղցկեղի վաղ ախտորոշման և հետևաբար արդյունավետ բուժման մասով, և դրանից հետո արդեն բժիշկը ըստ տարիքի և ըստ ցուցանիշի որոշում է հետագա կրկնման հաճախականությունը։ Ինչպես նաև ուզում եմ նշել այստեղ մեզի մեջ արյան առկայության գանգատը, որը շատ կարևոր է, չափազանց կարևոր է, և նմանատիպ գանգատի դեպքում առավել ևս, երբ պացիենտի մոտ դա նկատվում է անցավ և պացիենտը ծխող է, նման դեպքերում անհապաղ պետք է այցելի ուրոլոգ մասնագետին, կատարվի համապատասխան հետազոտությունները, ժխտելու համար միզային համակարգում առկա նորագույնացությունները։ Ինչպես կգնահատեք տղամարդկանց տրամադրվածությունը և ակտիվությունը այս հարցերում։ Ինչպես նշեցինք, վերջին 1-2 տարիների ընթացքում բավականին նկատվում են դրական միտում, ընդ որում տղամարդիկ մեզ այցելում են նաև իրենց զուգընկերուհու կամ կնոջ հետ, իսկ սեռական խնդիրների դեպքում նման այցելությունը նպաստում է խնդրի ավելի դյուրին և արդյունավետ լուծմանը։ Կարծում եմ, ինչպես նշեցինք, սոցցանցերում մասնագիտական էջերի ակտիվությունը, ինչպես նաև նմանատիպ հաղորդաշարի առկայությունը նպաստում են, որ մեր տղամարդիկ ավելի վստահ լինեն և ավելի համարձակ լինեն և դիմեն մասնագետներին, նույնիսկ պրոֆիլակտիկ այցերի համար։ Ինչը նկատվում է։ Բայց նաև կա այդպիսի կարծրատիպ, որ երեխա պլանավորելուց առաջ միայն հետազոտվում է կինը։ Այս կարծրատիպը առկա է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև ամբողջ աշխարհում։ Եվ այստեղ տեղին է նշել, որ անպատրության դեպքերի մոտ 40%-ը բաժին է ընկնում կանացի գործոնին, մոտ 40%-ը բաժին է ընկնում տղամարդկային գործոնին, և մոտ 20% դեպքերում մենք գործ ունենք համակցված խնդրի հետ։ Եվ այսինքն կարելի է նշել, որ և տղամարդը, և կինը հավասարապես դեր ունեն զույգի անպատրության հարցում։ Եվ կրկին վերջին տարիների ընթացքում տղամարդիկ սկսել են դիմել մեզ, նկատվում է իրականում դրական միտում, երբ պանցետերը ի սկզբանե երեխա պլանավորերից, և այցելում են մեզ զույգով, կինը այցելում է գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգին, տղամարդը ուրոլոգ անդրոլոգին, և ինչպես մեր եվրոպական և ամերիկյան ուղեցույցներում է նշված, զույգը պետք է այցելի միաժամանակ բժիշկներին, և առկա է խնդիր։ Իսկ խնդիրը մենք նշել ենք նախկինում, դա 1 տարի անպաշտպան կանոնավոր սեռական կյանքի դեպքում բնական հղության բացակայությունն է։ Այս դեպքերում պետք է զույգը դիմի համապատասխան մասնակիցներին միաժամանակ։ Արդյոք այս կարծրատիպը կարող է վերանալ մեկ օր։ Արդեն մենք այդ ճանապարհի վրա ենք, և բժիշկների գործունեությունը ոչ միայն պետք է ծավալվի պացիենտներին կամ բուժառուներին բուժելու մեջ, այլ նաև ամբողջ աշխարհում հայտնի համակարգ կա, պացիենտների կրթական համակարգը, որի մեջ մենք պետք է մեր անմասն դերն ունենանք, և որոշակի հարթակներում, ինչպիսիք են օրինակ այս հարթակը, կատարենք մեր կրթական գործունեությունը նաև պացիենտներին։ Եվ ես մեկ անգամ բարձրաձայն ենք այս մասին, որ գործոնները լինում են հավասար, 40% թե կնոջից է և թե տղամարդուց է։ Ինչ խորհուրդ կտաք մեր տղամարդկանց։ Մեր տղամարդկանց խորհուրդ կտամ չամաչել դիմել մասնագետներին, նախ հիշել, որ բժիշկը պարտավոր է գաղտնի պահել իրենց բժշկական տեղեկատվությունը, և առանց իրենց համաձայնության երկրորդ որևիցե անձի իրավունք չունի փոխանցել։ Խորհուրդ կտամ այցելել մասնագետներին, վարել ավրող ճապրելակերպ, չծխել, զերծ մնալ ալկոհոլի չարաշահումից, ունենալ կանոնավոր ֆիզիկական ակտիվություն, զերծ մնալ ավելորդ քաշից, վարել առողջ սեռական կյանք։ Շնորհակալություն։ Առողջ եղեք, շնորհակալություն։ Մասնագիտությունների շարքում մեր լրագրողն այս անգամ անդրադարձել է անվտանգության աշխատողներին, ովքեր գիշերային ժամերին հերթապահում են և ստիպված են լինում չքնել։ Դիտենք տեսանյութը հենց այս մասին։ Գիշերային հերթափոխով լարված աշխատանք, մեծ քանակությամբ կոֆեին պարունակող ըմպելիքներ, գերհոգնածություն և խախտված քնի ռեժիմ։ Այսպիսի աշխատանք կատարող մարդկանց համար առողջության պահպանումն առավել կենսական հարց է դառնում։ Երիտասարդ տարիքում քնի խանգարումները կարող են ժամանակ առ ժամանակ լինել, վերականգնվել առանց հետքի, բայց քրոնիկ քնի խանգարումը, երկարատև չքնելը, երկարատև սխալ քնելը
վերջի վերջո անպայման բերելու է իր հետևանքների, առաջանալու են ֆիզիկ խանգարումներ, ֆսիխոզ խնդիրներ կարող առաջանալ, դեպրեսիաներ, խորը, պանիկական ատականներ եւ այլն։ Քնել այն օրը, որ օրն արթնացել եք։ Սա է գլխավոր պայմանը օրգանիզմի նորմալ կենսագործունեության համար։ Սակայն գիշերային ժամերին աշխատող մարդկանց դեպքում այս պայմանը չի իրագործվում։ Արդյունքում առաջ են գալիս նաև ճնշման տատանումներ եւ սնման խանգարում։ Այնտեղ օրայքը, որը պետք է խմել քնելուց առաջ, մենք չգիտենք երբ նշանակել, որտեվ իրենց քնելուց առաջը սկեսօրին ժամը 12-ն է լինում։ Մենք ունենք մելատոնին մինյուտ, որը արտադրվում է մութ սենյակում երեկոյա ժամերին հատուկ քնի համար։ Նույնիսկ հիմա դեղահաբեր կա մելատոնին պարունակող, որոնք վերականգնում են քունը։ Եվ այդ դեղահաբերը խմելու առաջի պայմանը ապահովել մութ սենյակ։ Բայց եթե մենք անընդհատ նայում ենք կոմպյուտերի էկրանին, հեռախոսի էկրանին, հնարավոր չի ինքը արտադրվի։ Խախտվում է աշխատանք հանգիստ բալանսը, վտանգում ենք առողջությունը։ Միակ հնարավոր լուծումն այս պարագայում ոչ աշխատանքային օրերը հնարավորինս ճիշտ կանոնակարգելու մեջ է՝ շփվել կենդանիների հետ, քայլել մաքուր օդին, սպորտով զբաղվել եւ սնվել առողջ։ Գեղեցիկ եւ գրավիչ նստատեղ ունենալու համար գոյություն ունեն հատուկ վարժություններ, որոնց միջոցով կարելի է մարզել նստատեղի մկանները։ Ինչ վարժություններ են հարկավոր դրա համար, մեզ կոգնի հասկանալ կլասիկ բոդիբիլդինգի բացարձակ չեմպիոն, ֆիտնես մարզիչ Լևոն Հովանեսյանը։ Բարի երեկո։ Բարի ձեզ, Լուսինե ջան։ Սկսեմ։ Սկսեք։ Շատ բարի, նախ կրկին անգամ հրավիրելու համար շատ շնորհակալ եմ, եւ հետո ինչ վարժությունները ցույց տալը, եթե թույլ կտաք երկու բառով նախաբան ասեմ, որպեսզի ավելի լավ պատկերացում ունենան ստրատեգիայի մասին։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, գլյուտեուս։ Նախ ասեմ, Լուսինե ջան, որ բժշկական տերմինոլոգիայով մեր նստատեղի մկանը կոչվում է գլյուտեուս։ Բացի այն, որ կոչվում է գլյուտեուս, նա հանդիսանում է ամենամեծ մկանային խումբը, որպես այդպեսին, ուստի նաև ամենաուժեղը։ Քանի որ ամեն մկանախումբ ունի իր սպեցիֆիկան, մեր գլյուտեուսը նույնպես ունի իր սպեցիֆիկան, որից մեկն է, օրինակի համար, հայտնի է, որ մեր օրինակ երկգլխանի մկանը մեկ շարասյունով է իր հյուսվածքները բաղկացած։ Գլյուտեուսը տվյալ պարագայում թե վերևից ներքև է գնում, թե կողք եւ թե այ այսպես գնում է երեք ուղղվածությամբ։ Ուստի տարբեր լծակներ գոյություն ունեն մաքսիմալ մկանները ներգրավելու համար, որը շատ շուտով ես ցույց կտամ։ Նախ ասեմ, որ նամանավան տղամարդկանց համար ինչքան հաճախ մարզվում են նստատեղի մկանները, իսկ նստատեղի մկանները ամենաշատը ինտեգրվում են ոտքերը մարզելիս, բնականաբար։ Նույն ինքը մեր հայտնի շատ սիրելի կքանիստեր անելիս։ Ինչքան արյան շրջանառությունը տվյալ հատվածում ուժեղանում է, այնքան մեր հորմոնալ ֆոնը փոխվում է դեպի ավելի բարենպաստը։ Եվ մի շարք դրական կողմեր ունի այդ ամենը։ Մաշկի որակի լավացում, ամբողջ մարմնի ռեգեներացիոն պոտենցիալի լավացում եւ նյութափոխանակության արագացում, մկանային աճ, սիրուն մարմին, հղկվածություն ավելի եւ այլը եւ այլը։ Նախ ասեմ, որ ցանկացած մկան, ինչպես նաեւ նստատեղի մկանները աշխատացնելուց առաջ պետք է փոքր նախավարժանք։ Տվյալ պարագայում, քանի որ ես ինձ հետ բերել եմ փոքրիկ երկու ագրեգատ, սիմվոլիկ քաշով գանտելներ, ծանրաքաշ եւ ինչպես տեսնում եք ռեզինը, որը որ օգնելու է միաժամանակ երկուսը մեկում ներգրավել մեր մկանները։ Նախավարժանքը տվյալ պարագայում կարա հանգիստ բաղկացած լինի ուղակի սեփական մարմնի քաշով կքանիստերից։ Կքանիստերի տեխնիկան իրականում շատ պրիմիտիվ է, պարզա, որը շատերը խախտում են, որը հետևյալն է։ Ֆիքսում ենք ձեռքերը կամ այսպես, կամ կոնքերին, կամ թեկուզ գլխի հետևում, ում ոնց հարմար է։ Իջնում ենք հնարավորինս խորը, պարտադիր կերպով հետևում ենք, որպեսզի կրունկները հանկարծ չպոկվեն, մեջքը ուղիղ եւ կիվոկ, այսպես ասած, տեղի չունենա։ Դրանից խուսափելու համար կարող ենք նայել վերև կամ առաջ։ Փորձում ենք քանիստում ենք ամբողջովին, թե կարող ենք կիսով չափ քանիստել։ Նայեք, այդ հարցին շատ սիրով պատասխանեմ, կան մարդիկ, ովքեր ունեն ողնաշարի փոքրինչ խնդիր, լորտոս կոչված, կասկոլիոս, կիֆոս եւ լորտոս, որի մասին շատ ավելի քիչ է խոսվում։ Լորտոսը, երբ որ մեջքի այս հատվածը փոքրինչ ներս հանկած, տվյալ պարագայում մարդը ուզե նայել, ոչ վերջ խորը նստելը իրան նույնիսկ հակացուցված է։ Շատերի մոտ կա այդ խնդիրը, շատերը նույնիսկ գաղափար չունեն, որ իրանք այդ խնդիրը ունեն։ Բայց փոքրինչ ուսումնասիրելու դեպքում մի հայտ է գալիս։
Բայց անկեղծ ասեմ, կա այսպիսի մի կարծրատիպ, որ շատ խորը նստել է, կոնտրապրոդուկտիվ է։ Ինչու՞, որովհետև պնդում են, թե ծնկները առաջա գնում։ Բայց հավատացեք, վստահեցնում եմ, պետք է նստել մաքսիմալ խորը, որ ու տվյալ պարագայում ակամայից ծնկները առաջ են գնալու։ Երբևէ մենք չենք հանդիպի ծնկների պրոբլեմ ունեցող ծանրամարտիկների, որովհետև իրանց տեխնիկան պահանջում է մաքսիմալ խորը նստել։ Սա նշանակում է, եթե չունենք խնդիր, ապա կքանեստում ենք միջև վերջ։ Դա նշանակ է, դուք ինձանից ավելի ճիշտ, ավելի դիպուկ ասացիք, Լուսինե ջան։ Սեփական մարմնի քաշով, ինչպես նշեցի, նախավարժան քանանում ենք քանակի վրա։ Այնքան մի քանի մոտեցում 15-ից 20 հատով օրինակի համար, մինչև կզգանք, որ նախ շունչն է վերականգնվում, ինչպես տեսնում եք, ես արդեն իսկ հևում եմ մի քիչ ծանր քաշերի մոտ, այդպեսի խնդիր կա։ Որտեղ որքան մկանային զանգվածը շատ, այնքան թթվասնի պահանջը շատ։ Ուստի, բա եթե ծանրակարերը վերցնեք, պատկերացրեք, է ամեն ինչ ունի իր պլյուսը եւ մինուսը, դրա համար իմ սպորտաձևի սպეციფიկան էլ դրանում է կայանում, դա զողողություն է որպես այդպեսին։ Մի խոսքով, նախավարժանքը արեցինք, ասեմ, պետքա ընտրել մաքսիմալ մեր բիոմեխանիկային կոմֆորտ վարժություններ։ Ինչ ենք հասկանում ասելով նախավարժանք։ Նախավարժանքը տեղի է ունենում այնքան ժամանակ, մինչև որ մենք կզգանք, որ թե մեր հոդերը, թե ամբողջ մկանային համակարգը տաքացել է։ Ինչ վարժություններով դա պետք է անել։ Ոնց նշեցի, ինքը կարա լինի թե հասարակ քանիստ, տվյալ պարագայում, եթե օրինակի համար տանը ունենք վելոտրինաժոր կամ էլիպս կոչված այն լիժաների պես, որ անում են։ Իրանք ամենանպատակահարմարն են։ Վիպդների մասին լսած կլինեք։ Ցույց եմ տալիս տեխնիկան։ Էլի ձեռքերը ֆիքսած, որպեսզի բալանսը մաքսիմալ ուժեղ լինի։ Սա նախավարժանքն է։ Հələ դեռ նախավարժանքն է, բայց վերցնելով հավելյալ քաշ եւ մի քիչ ձևափոխելով իրանք կարող ստանանք արդեն բուն վարժություն, որը հեսա կասեմ։ Քայլ առաջ, պարտադիր նայում ենք մեջքը ուղիղ լինի, ետևից ունկը հասնում է համարյա գետին, չի հպվում, դիմացի թաթը կրունկը չի կտրվում եւ փորձում ենք մաքսիմալ ուղիղ լինել։ Ինչու՞, կրկնեմ հեսա, մյուս ոդկով ցույց տալուց։ Ինչքան մենք ուղիղ ենք, այնքան մեր սեփական քաշը։ Մականները դողում են։ Դա նորմալ է, որտեղ լարված են հիմա։ Հասկանալի։ Երրորդ քայլը, ինչքան մեր որովայն ուղիղա, այնքան ծանրություն են գնում մեր գլուտեոսի վրա։ Ինչքան առաջ գնացինք հակառակը, մեր քառագլուխն է գողանում։ Մեր համար նպատակահարմար է մեջքը ուղիղ։ Մենք կարանք անենք թե հետևյալ կերպ՝ տեղում քայլ, թե կարանք քայլենք առաջ, ու առաջ քայլելիս շատ եմ խնդրում ուշադրություն դարձնել, որպեսզի ոտքերը ոչ մի պարագայում մի գծի վրա չգնա։ Տեսեք, արդեն փայլևան եմ անում։ Պատկերացնում ենք ոտքերի արանքով գիծա գնում եւ գծերի այս կողմերով։ Ինչպես նաեւ կարելի է իրան մոդեռնիզացնել հետ քայլ անելով։ Նախավարժանքը այս երկու վարժությունը ավելի քան բավարար է, բայց այսպիսի մի սպეციფიկա գոյություն ունի։ Նստատեղի մկանները մաքսիմալ ծարաբեռնելու համար, ինչպես նշեցի, իրանք ամենաուժեղն են։ Շատ ցանկալի է, օրինակի համար, եթե տնային պայմաններում ենք, ինչու՞ չէ նաեւ մարզասրահում նախորոք իրանց հոգնեցնել, արյունով լցնել, հետո նոր անցնել ավելի բազմահոդային վարժության։ Եթե թույլ կտաք ցույց տամ։ Ինչպես անել դա, այո, իհարկե։ Շատ բարի։ Մեզ պետք է գա փոքրիկ գորգ, ինչպես տեսնում եք։ Մեջքը ամբողջությամբ հպվում է գետնին, պարտադիր կրունկները հավասար եւ գետնին հպված, հենարան որպես մեր ձեռքերն են, ծնկները գնում են դեպի կող մարմնից։ Եվ մաքսիմալ նստատեղը կծկելով բարձրացնում ենք վերև։ Շատ ցանկալի է վերևի հատվածում սա 1, սա 2։ Շատ ցանկալի է վերևի հատվածում կես ակնթարթ ֆիքսել։ Այո, ինչքան դանդաղ անենք, այնքան մենք ավելի լավ կզգանք մեր մկանները եւ այնքան նեյրոմկանային համակարգը կկամրանա։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում։ Ավելի լավ կսկսենք զգալ մեր մկանները։ Մկանները զգացինք, նախավարժանքը արեցինք։ Սա առաջին վարժության կեսն է։ Այսպեսի մի լայֆհակ եմ ասում, սա կիրառել է սուպերսեթով, ինչ է իրանից ներկայացնում սուպերսեթը, երկու վարժություն անմիջապես մեկը մյուսի հետևից։ Սա վարժության ընդհանրը կեսն է, որը անում ենք սուպերսեթով։ Սուպերսեթը դա մի փոքրիկ լայֆհակ է, որը մեզ կօգնի ավելի պրոդուկտիվ դարձնել վարժությունը։ Նախորոք մենք մի քիչ հոգնացրինք, հիմա մեր քանիստերը ոնց ցույց տվեցի, արդեն սկսում ենք գիրառել։ Շատ ցանկալի է վերցնել որևէ ծանրակաշ
Իրան իրականում մի քանի պահելու ձև գոյություն ունի, որը ամեն անգամ ծանրության կենտրոնը փոխելով հետաքրքիր տարբեր զգացողություններ է տալիս։ Օրինակ, իսկ արդյոք տարբեր մկաններ են աշխատում այդ դեպքում։ Աշխատում են հիմնականում նույն մկաններ, բայց որպես ստաբիլիզատոր մկաններ, թե որովայնի, թե գոտկատեղի մկանները սկսում են ինտեգրվել, ինչը շատ նպատակահարմար է։ Ամեն փոփոխություն ստիպում է ուղեղը նորովի լարվել, այսինքն ավելի մեծ էներգոծախս, ինչը շատ լավ է։ Օրինակներ, այսպեսի բռնվածք, օրինակ, այսպիսի բռնվածք, օրինակ, եթե չունենք կանտել և ունենք փոքրիկ զանրաձող, վզին այսպես հետևում դրված։ Շատ ցանկալի է, նաև երբեմն, եթե ուզում ենք ամպլիտուդան վարժության երկարացնենք, փոքրիկ ինչ-որ բարձրության վրա ենք կանգնում, բռնում ենք այ այսպես, որպեսզի ներքևի հատվածը իջնելիս մաքսիմալ ներքևի շտի։ Բայց ես հիմա իրան կբռնեմ այսպես, օրինակ, որպեսզի տեսնենք, ուղի, իջանք, հո, արտաշունչ, մկանները ձգելով, ուղի, իջանք, հո, արտաշունչ։ Սա եւ կանանց եւ տղամարդկանց համար։ Միանշանակ, չգիտեմ ինչի, օրինակ տվյալ վարժությունը նախորդը որ արեցի, շատերը մտածում են կանացի վարժությունը։ Բայց դա ընդհանրապես կարծրատիպա, ես նույնիսկ ինքս երբեմն այն կիրառում եմ։ Ուրեմն նայեք, ինչպես ասեցի, մի հատ ամփոփենք։ 15-ից 20 հատով գետնին պարկած հենված տազի բարձրացումը, նստատեղի բարձրացումը, որից անմիջապես հետո, նո մաքսիմում 5-10 վայրկյան հետո անում ենք կքանիստը։ Այսպիսի մի խորհուրդ։ Ցանկացած վարժություն անելիս մենք ձգտում ենք, պետք է ձգտենք ամենայն դեպս ցավի այրելու զգացողությանը, որի հետևանքով արտադրվում է կատնաթթու, որի հետևանքով արտադրվում է սոմատոտրոպ հորմոն, աճման հորմոնը, որը բազմաֆունկցիոնալ է, որը թե միաժամանակ ճարպայրում, թե ամբողջ հոդային համակարգն է բուժում, թե մկանային զանգվածը ավելացնում, ավելի երիտասարդացնում է։ Ես անձամբ սկսում եմ հաշվել այն կետից սկսած, երբ սկսում է այրոցը։ Շատ շնորհակալություն, շատ եւ սկսում է այրոցը, արդեն իսկ հասկանալի է, թե քանի անգամ պետք է կրկնել այս վարժությունը։ Այրոցը սկսելուց հետո, եթե մեծ ուժ կամ քիուժ կիրառենք, 3-ից 5 հատիկ էլ ավելանենք մաքսիմալ պրոդուկտիվ վարժությունը։ Քանի մոտեցում։ Ամեն մեկի մարզվածության աստիճանից է կախված, Լուսինե ջան։ Օրինակի համար 3-ից 4-ը ամենաօպտիմալն է։ Եթե ավելի առաջընթաց ատլետներ են, ավելի մարզված են, ատլետ չեն, բայց զբաղվում են։ Համոզված եմ հեռուստադիտողի համար արդեն 3-ից 4-ը բավարար է։ Շատ բավարար կլինի։ Ու ասեմ, այս ռեզինը տեսնում եք։ Այո, այն շատ նորաձև է այսօր բոլորը։ Այո, ինքը շատ նախ ասեմ տրենդային է դա օգտագործումը, ինչով է ինքը լավ, ոնց նշեցի, մեր գլուտեուսի մկանային հյուսվածքները տարբեր ձև են գնում։ Վերադառնամ եմ վարժությանը։ Իհարկե։ Նայեք։ Նույնը ռեզինով։ Նախ խոստովանեմ, ես ինքս տվյալ լծակը կիրառում եմ առաջին անգամ, բայց միտքը տիրապետում եմ։ Հակնում ենք իրան ծնկներին, մոտավորապես այսպես։ Եվ կան այս ռեզինների թեթև տարբերակը, ավելի ձիգ տարբերակը։ Ամենածանրն է, ամենաձիգն է, կարելի է սկսել թեթևից։ Այնտեղ գունային գամաների տարբերությունից է գալիս ձգությունը։ Ֆիքսեցինք, արդեն իսկ ես իրան տարածելով լարում եմ որոշ քանակությամբ մկանաթելեր։ Բարձացնելով իսկ կրկնակի արդեն ուրիշ ձևա, իրոք, զգացողությունները լրիվ ուրիշ են։ Նույն վարժությունը ավելի մոդեռնիզացնելու համար, իսկ ոտքերի բացել փակել պետք չէ այդ ընթացքում։ Բացել փակել կարելի է, միանշանակ կարելի է։ Ոնց հասկացա, դուք եք մարզվում։ Տանը, այո, տան պայմաններում։ Շատ գովելի է, Լուսինե ջան, որովհետև իրականում այո, միանշանակ, ինչքան նոր խելամիտ բիոմեխանիկա կիրառենք վարժության ժամանակ, այնքան իր էֆեկտիվությունը, պրոդուկտիվությունը ավելի բարձր։ Վերադառնալով ծառակաշերով անելուն, օրինակի համար մի քիչ դժվարացրինք, ռեզինը օգտագործեցինք, վիպտները ոնց ցույց տվեցի, անում ենք ծառակաշերով։ Սա սովորական տարբերակներ, էլ ավելի իրան դժվարացնելու համար, այո, դժվարացնելու։ Այսպիսի մի խորհուրդ, երբ որ դուք անում եք ծառակաշը մեկ ձեռքով, օրինակի համար աչով բռնեցիք եւ ձախով անելու եք, մեր մարմնի ստաբիլիզատոր մկանները ձախ կողմի որովայնի շատ ուժեղ լարվում են։ Մարմինը սեփական հավասարակշռությունը պահպանելու համար
կրկնակի է լարվում։ Ուստի ինչ է տեղի ունենում, ոնց նշեցի, սա ավելի շատ կոչվում է ֆունկցիոնալ մարզում։ Ինչքան ինքը ֆունկցիոնալ, այսինքն մենք հասարակ ուղղակի բիոմեխանիկա չենք կատարում, տալիս ենք որևէ խնդիր։ Դա կոչվում է ֆունկցիոնալ մարզում։ Մեր ուղեղը ստիպում է մեր մարմինը էլ ավելի լարվի։ Ինչքան լարվեց, անկախ քաշի սակավ լինելուց, պրոդուկտիվությունը աճում է, էներգոծախսը աճում է, ինչից հետո մենք զգում ենք հաճելի մկանային ցավ։ Թե մարզման ընթացքում, թե ում համար հաճելի, ում համար ոչ։ Իրականում ասեմ, սկզբում բոլոր են մարդիկ, ովքեր այո, տարապում են այդ մկանային կրիպատուրայի ձեռքը հաջորդ օրերին, որ ինքը սկսում է ցավալ։ Դիմանալուց հետո 3-4 շաբաթ հետո այդ ցավը մի տեսակ, ինչքան էլ պարադոքսալ է հնչում, հաճելի է դառնում։ Մանավանդ երբ դուք առաջին պրոգրեսը սկսում եք տեսանելի շոշափելի զգալ, դրանից հետո չեք էլ ուզում թարգել։ Պարապելու ընթացքում ամենակարևորը տեսանելի արդյունքը տեսնելն է։ Այո, շատերը կոմպլեքսավորվում են, բայց հավատացեք, այսպիսի մի խորհուրդ դիմեմ հեռուստադիտողին, ինչքան շարունակեք կոմպլեքսավորվել, այնքան ձեր ավելորդ քաշը աճելու է։ Արեք առաջին քայլ, թեկուզ տնային պայմաններում, օգտվելով այս պրիմիտիվ, բայց շատ էֆեկտիվ վարժություններից, արեք առաջին քայլը, մնացած ինքներդ արդեն կորոշեք, այցելեք մարզասրահ, թե ոչ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, Լուսինե ջան։ Որքան էլ մեծ լինի ցանկությունը ակնեից ազատվելու, ոչ մի դեպքում չի կարելի սեղմել։ Հետևանքները կարող են առաջացնել մի շարք խնդիրներ։ Դիտենք տեսանյութը։ Մաշկային ամենատարածված հիվանդություններից մեկը, ակնեն, կարող է դառնալ ցածր ինքնագնահատականի և տրամադրության անկման պատճառ, սակայն դրան հրաժեշտ տալու թվացյալ ամենակարճ ճանապարհը ամենասխալն ու վտանգավորն է։ Ակնեն սխմելը այնքանով է վտանգավոր, որ երբեք տնային պայմաններում նախ անհնար է ապահովել բոլոր անտիսեպտիկ և ասեպտիկ կանոնները, որպեսզի չտարածել վարակը։ Ակնե սեղմել տնային պայմաններում գրեթե անհնար է ճիշտ, այսինքն լիարժեք ամբողջությամբ մաքրել, այսպես ասած, կոմեդոնը, որն էլ հանգեցնում է հետագայում խնդրի տարածմանը և ավելի բարդացմանը։ Բացի էսթետիկ տեսանկյունից, կարող է խորացնել խնդիրը, առաջացնելով հետակնե սպիներ, որոնք նաև այս օրերում բավականին տարածված են։ Հետակնե սպիները արդեն շատ ավելի լուրջ, խնամք և երկարատև բուժում են պահանջում, որպեսզի բերել ավելի էսթետիկ տեսքի մաշկը։ Ակնեն առաջանում է ճարպագեղ ձերի խցանման հետևանքով, կարող է դրսևորվել սև ու սպիտակ կետիկների, ինչպես նաև թարախաբշտերի տեսքով։ Սեղմելու հետևանքով ակնեն կարող է վերածվել վերքի և մագնիս դառնալ բակտերիաների համար։ Հատկապես չի կարելի դիպչել ակնեին առանց ձեռքերն ու եղունքները աղտահանելու։ Ենթադրենք, եթե տվյալ զոնայում կա մեկ բշտիկ, սեղմելու հետևանքով, ոչ ճիշտ սեղմելու հետևանքով, թարախային մի որոշ հատված դուրս ենք բերում, իսկ որոշ հատված ճնշում ենք և կապիլյարների միջոցով հնարավոր է վարակը տարածել և տվյալ զոնայում ունենալ մեկից բավականին շատ հանգույցներ, թարախաբշտիկներ։ Դեմքի շրջանում առավել կարևոր և վտանգավոր շրջան է համարվում քիչ շրթունքային եռանկյունին, որտեղ անոթները բավականին խիտ տեղակայում ունեն և կապակցվում են ներքին գանգուղեղային անոթների հետ, ինչն էլ կարող է բավականին լուրջ ինֆեկցիոն խնդիրներ առաջացնել։ Ակնեն սեղմելու հետևանքով խանգարվում է մաշկի վերականգնման գործընթացը, կարող են առաջանալ տեղային կապտուկներ ու այտուցներ։ Մասնագետները հորդորում են տնային պայմաններում մաքրել միայն ոչ մեծ, մակերեսային և արդեն իսկ հասունացած բշտիկը, հետևելով հիգիենայի բոլոր կանոններին։ Դե ինչ, պետք է հիշել, որ գեղեցիկ լինելու կամ մնալու համար հարկավոր է հոգ տանել նաև առողջության մասին։ Առողջ եղեք, կհանդիպենք։